Խոսքի ազատության թեմայով քննարկումը կազմակերպվում է նախընտրական քարոզարշավից առաջ, հույս ունենալով դրա ընթացքում նվազագույնի հասցնել ատելության խոսքը։ Ատելության խոսքը սպանում է ժողովրդավարությունը, բացասական ազդեցություն ունի քաղաքական մշակույթի վրա։ Հույս ունենք, որ այս ընտրությունների արդյունքում կձևավորվի այդ քաղաքական մշակույթի բարձրագույն ստանդարտը։ Շատ կարևոր է նաև նկատել, որ ազատ խոսքը պարտադիր չէ, որ լինի քաղաքավարի մեղ, այն կարող է լինել կոշտ ու ցավեցնող, բայց այն նույնպես պետք է ունենա իր սահմանները։ Մի բան, որ անհրաժեշտ է սովորել Հայաստանի քաղաքական դաշտին, դա այն է, որ քաղաքական գործչի կաշին մի քիչ ավելի հաստ պետք է լինի, քան սովորական մարդունը։ Ընդհանուր առմամբ տպավորությունը այնպիսին է, որ այժմ Հայաստանում մարդիկ ավելի ազատ են։ Այս համատեքստում մեծ նշանակություն ունեն լրատվամիջոցները, քաղաքացիական հասարակությունը և քաղաքական դասը։ Հայաստանում լրատվամիջոցների աշխատանքի համար նոր օրենսդրություն և մթնոլորտ է պետք։ Եվրամիությունը պատրաստ է լրատվամիջոցների համար նոր միջավայրի ստեղծմանը նպաստել, որը ազատ աշխատանք կապահովի։ Դեռ հեղափոխության ժամանակ բնականաբար այդ քաղաքական արճակատման ընթացքում քաղաքական ռիտորիկան իհարկե մենք նկատում ենք, որ անցնում էր հաճախ նաև էթիկայի և բոլոր այսպես թույլատրելի սահմանները, բայց մենք դա պայմանավորում ենք զուտ քաղաքական պայքարով։ Կամաց-կամաց սա տեղափոխվեց լրատվամիջոցներ, իսկ հետո նաև սոցիալական ցանցեր, և դա դարավ լուրջ մտահոգության առարկա ոչ միայն քաղաքական ուժերի կողմից, այլ նաև հենց լրատվամիջոցների, քաղաքական տարբեր ուրեմն կուսակցությունների և դաշինքների, հասարակական կազմակերպությունների, բայց այն ամենայնիվ մթնոլորտը չէր առողջանում։ Եվ կարծում եմ, որ այս ընթացքում այդ ատելության խոսքը, այդ անհանդուր ժողականությունը այնքան խորացավ, որ տարբեր խավեր սոցիալական, տարբեր ուժեր, քաղաքական և իհարկե լրատվամիջոցներ դրանով լուրջ մտահոգված էին։ Եվ կարծում եմ, որ այս քննարկման գլխավոր նպատակը նաև դա է, և մենք փորձենք իհարկե լուծումներ գտնել։